Ըստ էության իմ կարծիքով սա քաղաքականություն է, որտեղ գրված քաղաքականություն Արցախ հայաթափելու ուղղությամբ։ Եվ ստեղծում են պայմաններ, որպեսզի Արցախը ինտեգրացվի Ադրբեջանին։ Սա շատ կարևոր հարց է, եւ մենք բոլոր հնարավոր ու անհնար միջոցներով ու մեթոդներով պետք է պայքարենք նման քաղաքականության դեմ։ Ոչ մի կնով մենք չպետք է հանդուրժենք նման իրավիճակը թուրք-ադրբեջանական տան դեմը, որոնք օգտվելով ստեղծված իրավիճակից ըստ էության նկատի ունեմ տարածաշրջանային, համաշխարհային, ուրեմն գործունեության մեջ փաստորեն նպատակ են դրել իրականացնել իրենց վաղեմի երազանքը։ Եվ ոգևորված իրենց հաջողություններից, պատերազմում տարած հաղթանակից դրանք ուզում են էլ ավելի խորացնել։ Արցախ իրոք այսօր բնդանկված է, ոչ միայն Արցախը, Հայաստանի ուրեմն ամբողջ հանրապետության տարածքը բնդանկված է, եւ մենք պետք է ըստ էության դրա դիմացը կարողանանք առնել։ Մենք չպետք է ուրիշի վրա մեր հույսերը տանենք։ Ցավալին այն է, որ մենք մեր պատմության մեջ մշտապես ապավինել ենք օտարին։ Իհարկե չեմ պատճառում, մենք պետք է կարողանանք քաղաքականության, մեծ քաղաքականության մեջ խուսանավելով պահպանել մեր ազգային կենսական շահերը, բայց եթե մենք նստենք եւ ոչի բան չանենք, հույսը տանելով ռուսի, եվրոպացու կամ մի ուրիշի վրա, նման քաղաքականությունը չի կարող արդյունավետ լինել։ Մենք պետք է ինքներս մեր հերթին իրոք հավասարակ կշռված ճշգրիտ քաղաքականություն իրականացնել։ Հիմնական խաղացողները այս քաղաքականության ոլորտում թուրք-ադրբեջանական տանդեմն են։ Իրենց վաղեմի ծրագիրը ըստ էության պանթուրքիզմի քաղաքականությունը իրականացնելու համար, եւ կարող եք չկասկածել, որ նրանք հետս հետե էլ ավելի են բարձրացնում իրենց բաժները, ինչպես ասում են, ախորժակ ուտելիս է բացվում, եւ ըստ էության ես գտնում եմ, որ պետք է փակել նրանց ախորժակը։ Ես չեմ ուզում արտահայտել Ռուսաստանի քաղաքականությունը, գիտեք, ինքը ունի որոշակի պարտավորություններ, եւ պետք է կատարի այդ պարտավորությունները ստանձնած 2020 թվականի նոյեմբերի 9-ի համաձայնագրով, եւ ինձ թվում է, որ այստեղ կան եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պայմաններ։ Մենք մեր պատմության մեջ շատ մեծ հույսեր ենք մշտապես կապել միջազգային հանրության վրա։ Միջազգային հանրությունը կարող է ինքը դեկլարատիվ խոսում է, ուղեցներ է ուղարկում, ցավակցում է, կոչ է անում եւ այլն, բայց միջազգային հանրությունը նույն միջազգային հանրությունն էր 1915 թվականին, որ նրանց լուր անտարբերությամբ եւ ուրեմն пассив քաղաքականությամբ իրականացվեց տարի առաջին ցեղասպանությունը։ Երբեմն գիտեք, իշ պատմությունը կրկնվելու հատկություններ ունի։ Իհարկե պատմության կրկնությունը պատմության սխալն է, բայց ըստ էության եթե կրկնվում են պատմության իրավիճակից, մենք տեսնում ենք, որ ցավոք կրկնվում են։ Ուրեմն մենք զանց ենք առել պատմության դասերը, լավ չենք սովորել պատմության դասերը։ Մեզ պետք է առաջին հերթին լավ յուրացնել ազգովի պատմության դասերը եւ խուսափել նման սխալ քաղաքականություն կրկնությունից։ Իսկ այսօր աշխարհում տեղի ունենում, մենք տեսնում ենք գլոբալ փոփոխություններ, նոր աշխարհակարգի ստեղծման մոդելություններ, եւ մենք ըստ էության պետք է կարողանանք այս ցանը իրավիճակում մեզ համար ճիշտ ճշմարիտ ուղին գտնել։ Քաղաքականությունը հնարավորինի արվեստն է։ Նույն թվականինում Ռուսաստանը չէր առաջի աշխարհում թողեց Կովկասյան ճակատը, մենք տեսանք, ինչ իրավիճակ ստեղծվեց։ Դա կախված է կրկին նույն Ռուսաստանի պետական շահերով։ Չմոռանանք, Ռուսաստանը առաջին հերթին իրականացնում է իր պետական շահերը, նոր այնուհետև ուրեմն մնացած գործընթացները։ Ես այստեղ տեսնում եմ երկագի, նույնիսկ երկրագի ստանդարտներ, եւ այդ ստանդարտները մեկ այլ տեղում կորցում են Կոսովայի տարբերակով, հիշում եք Ղազախստանի տարբերակով նույն ՀԱՊԿ-ի աջակցությունը, եւ ցավոք սրտի չեն կորցում մեր տարբերակով։ Հայաստեղ է, որ մենք պետք է կարողանանք հավասարակը շռել, հստակեցնել եւ հետեւություններ անել ստեղծված ցանը իրավիճակում։ Շատ ու շատ հարցեր ես գտնում եմ, պետք է փնտրենք մեր մեջ, ոչ թե ուրիշի մեջ։ Օրինակ Արցախ, ես համարում եմ հայկական հարցի մի մասնիկը ըստ էության։ Մենք ժամանակին Արցախի ազատագրում համարում ենք, որ լուծվել հայկական հարցի որոշակի մասնիկը, բայց ցավոք սրտ այսօր մենք հայտնվեցինք ցանը կացության առջև, եւ այսօր այո, Արցախը կանգնած է վտանգի լուրջ վտանգի առջև։ Անկեղծ ասած, ես
հստակ տարբերակներ դեռ չեմ տեսնում այդ իրավիճակը։ Մուշկան զգում եմ թնջուկը կնալով խորանում է։ Բայց գալու է մի որոշակի ժամանակատված կապված նորիկցեր նշած միջազգային հանրության, պետությունների քաղաքականության, շահերի ուրեմն անհամամասնության հետ որ գտնվելու է որոշակի լուծում, բայց հարցը կանում են արմ թե լուծումը բավարարելու է մեզ։ Այդ թե ես ուզում եմ որ այնպիսի լուծումներ գտնել, որոնք բավարարեն մեզ։ Մենք իհարկե կողմ ենք խաղաղության, քաղաքականությանը տեսնում ենք, բայց եթե դիմացինը չեն տունում այդ քաղաքականությունը, ըստ էության միակ կողմանի խաղաղություն չի լինում։ Եվ ըստ էության մենք պետք է կարողանանք նաև դիվանագիտական լծակներ օգտագործել։ Մեր ողբերգությունը գիտեք նաև ինչու՞ է կանոն, որ մենք չենք ունեցել, այսօր չունենք դիվանագիտական դպրոց։ Չեմ ասում դիվանագետներ, ասում եմ դիվանագիտական դպրոց։ Շատ կարևոր է դիվանագիտական դպրոցը, բայց ցավոք ծերդնույն Թուրքիան եւ արդեն Ադրբեջանը ունեն շատ լավ դիվանագիտական դպրոց։ Այս հարցը մենք պետք է աշխարհենք, այո, խորացնենք։ Պատերազմը երբ է սկսվում, երբ սպառվում է դիվանագիտական ոլորտը։ Այս ուզում եմ որպես չսպառվեր դիվանագիտականը, եւ մենք երբեւս չկանգնենք պատերազմի առջեւ։ Եթե պատրաստ ենք պատերազմի, հանրային ճշմարտություն է, խաղաղության լավագույն ձևը պատերազմին պատրաստ լինելն է։ Կյանքը ցույց տվեց, որ մենք պատրաստ չենք այդ պատերազմին։ Մենք պետք է կարողանանք հաշվի նստում ուժեղի հետ, մենք պետք է կարողանանք նաեւ ուժեղանալ։ Դիվանագիտության մեջ բոլոր մեթոդները ընդունել են, եւ կարևորը նպատակին հասնելն է։ Քաղաքականության մեջ հասիր նպատակի դիշ մեթոդները ուզում ես հասիր։ Իհարկե դա դրանք նպաստում են պետական ազգային շահերին։ Իսկ տվյալ պարագայում այո, մենք ամեն ինչ պետք է անենք մեր պետական ազգային շահերը պահպանելու եւ ինչու՞ չէ նաեւ զարգացնելու ուղղությամբ։